Ես ծեսակերկեն ես եմ ամշակը մեջ լինում եմ, եվ այս վիդյոյն կնայկացնեմ իմ գնումների երկրորդ մասը, և սկսեմ ես հատվածից, լվացքի փոշիներից, մեր առանց ֆոսֆատների պրեմիում շարքի, որոնցից մեկը նախատեսված է սպիտակ շորերի համար, իսկ մյուսը ավելի շատ գունավորների համար։ Ես ամսվա կտրվածքով օգտագործում եմ երկու այսպիսի փոշի, որոնք ճիշտ է քաշով 800 գրամ են, բայց հավասարազոր են 3 կիլոգրամին, քանի որ կոնցենտրացված են և իրենց մեջ ունեն ֆոսֆատներ, նրանով կարող եք հանգիստ լվանալ անգամ նորածնի շորերը, և հիպոալերգենի ամենակարևորը, եթե ալերգիկ եք, ապա այս փաստն ևս ուշադրություն դարձեք, եւ առհասարակ հրաշալի միջոց է առանց ֆոսֆատների, այնպես որ արժանի է ձեր թանկագին ուշադրությանը միանշանակ։ Ուրեմն Oxology շարքի 0066 կոդով աչքերի շուրջ կրեմը, մեր Oxology շարքը նախատեսված է 20-ից բարձրականաց և աղջիկների համար, և այս 15 թեև փոքր է 15 մլ, բայց բավականաչափ երկար հերիքում է աչքերի շուրջը խոնավ պահելու համար, իսկ 20-ից հետո, ինչպես գիտեք, պետք է ճիշտ խնամել այդ հատվածը, որպեսզի չունենանք տարիքի հետ առաջացող խնդիրներ։ Ուրեմն այսպիսի 4 ժառներ եք այստեղ տեսնում, վերցրել եմ 30 SPF պաշտպանությամբ կրեմ, սա ինձ համար չի, սա խնդրել եմ պատվիրել, մի կարևոր փաստ այստեղ մեր կրեմների վրա ավելացել է մի նշան, եթե տեսնում եք ներքևում, հե, որ նշանակում է, որ այս կրեմները պաշտպանում են ձեզ ոչ միայն արևիճ առագայթներից, այլ նաև հեռախոսների, համակարգիչների, երկաթուցիչների, որ ասում են ավելի վատ է, քան արևինը, այնպես որ այս իմաստով կարող եք եւ տան օգտագործել, եւ պաշտպանված լինել։ Մեջ պարունակում է թթվածնային կոմպլեքսը, մեր հայտնի փչիլինի ոսկ, վիտամին Է եւ փշնիչնե պրոտեինի, հայերեն համարժեքները էլ չասեմ, մի խոսքով ինքը շատ լավ միջոց է, 50 մլ տարողություն, իրենք բավականին ցանց են, ու կարելի ասել ես այսպիսի միտուպը համարյա ամբողջ ամառ օգտագործում եմ, աղջիկներիս համար շամպուն գելի հետ կոդը 2355, տարողությունը 250 միլ, ասեմ նրանց համար, ովքեր իհարկե ուշադրություն են դարձնում այդ փաստին, շամպուն նախատեսված է 3-ից բարձր տարիք ունեցող երեխաների համար, առանց պարաբենների է մեր մանկական շարքը, հիպոալերգեն է և չի պարունակում իր մեջ ներկա նյութեր, լրիվ անվնասը մեր փոքրիկների համար։ Ուրեմն, քանի որ ամառ է, պետք է ոտքերը սկսել ավելի լավ խնամել, և ոտքերի խնամքի համար նախատեսված մեր լավագույն երկու միջոցները, որոնք ես մշտապես վերցնում եմ, կոդը 1-ը 16-96, իսկ 1-ը 16-61, եթե չեմ սխալվում, այո, 16-61, իրենք հրաշալի միջոցները, ես մշտապես սրանցից օգտվում եմ։ Այստեղ ունենք բալզամ հոսլեբրիտյա, ստամուսնուս համար, և սատուստամ ձեզ միջոց ինձ իմ հիգենայի համար, վերջին արդեն գոնեմ 2-3 ամիսը վերջնում եմ այս տեսակը, կանև որ ինքը իր մեջ պարունակում է կաթնաթթուներ և հիպոալերգեն է, ասեմ, որ շատ են զդուրգած, թե վեմյուս տեսակն էլ լավն է, մշտապես դա եմ օգտագործել, քանի 10 տարուց ավել դա եմ օգտագործել, ոչ մի բողոքություն է, բայց այս մեկը մի յուրահատուկ ձևի հավանեցի, քանի որ իր մեջ ունի կաթնաթթուներ, ինքը pH բալանսը միշտ նորմալ է պահում, և մի խոսքով շատ լավ միջոց է, օգտվում եմ և միանշանակ խորհրդեմ տալի, 200 միլ է, կոդը 1640, և աղջիկներից համար արդեն վերջի քանի անգամը, եթե հետևում եք, ինչ շարքը դուրս է եկել, վերցնում եմ ես գելը, թեև նորածների համար է նախատեսված, բայց շատ հարմար է մեզ ևս, և այս դազատարը ևս հետաքրքիր և հարմար է օգտագործման համար։ Ուրեմն տնտեսական հատվածից լաքահանիչ ազ միջոցը սպրեյը, որը ինձ համար բացահայտում է, վերջին մի քանի ամիսների ամիս առաջ եմ նրան բացահայտել, որ նրանով կարելի է ուղղակիային հատվածները, որոնք սովորական ձեռքով լվանալիս կտրորեք, այդ հատվածները ուղղակի թրջում եք այս լաքահան միջոցով, և սովորական լվացքի մեքենայով լվանում եք, և կհիանաք, քանի որ երբ հանեք մեքենայից, այնպիսի տպավորություն է, կարծես հենց ձեռքով էլ մի լավ տարորել եք։ Ուրեմն վերցրել եմ այսպիսի խարտոց, ապակյա խարտոց ենք, ասեմ, որ շատ լավն է, ինչ հետ մի քիչ կասկածներն է լավն է թե չէ, բայց ես վերջում աղջկանից մեկը պատվիրել էր, և նրա խորհրդով եմ վերցրել, ինքը ինձ շատ դուր եկավ։ Ուրեմն մարմնի խնամքի համար Մալինայի բելի շոկոլադ, մեր սկրաբը, որը չի գիտես ինչու վերաթողարկվել է ու բավականին փոքրացել, քանի որ նախորդ տարբերակը ինքը ավելի մեծ էր չափով, շատ համով, հետաքրքիր հոտ, որ ինձ շատ դուր է գալիս, և այստեղ մարմնի խնամքի համար սա իրենց խնդրել են պատվիրել ինձ համար, չի միստ մարմնի համար, ինքը զեյթունի և բերգամոտի հոտով սպրեյ է ուղղակի խոնավացնող,
ամբողջ մարմնի համար եւ նույն շարքի Flor de Provence-ի դեզատարանտ անտիպրիսպիրանտը։ Կարծես թե ոչինչ բան բաց չթողեցի, չեմ բաց թողեցի ինչպես միշտ։ Ուրեմն սրա մասին եմ ուզում առանձին պատմել, փորձեմ բացել։ Էլի իմ նոր բացահայտումներից մեկը Ultra Clean շարքից եթե փայլատող անձեռուցիկներ են դեմքի համար, ինքը 80 հատ է պարունակում, մի խաղեք իր այս փոքրիկ տեսքին, այսպիսի փոքրիկ 80 հատ թղթեր են, որոնք դեմքից հեռացնում են յուղոտ փայլը, հա, եթե դեմքին կա տանալնի կամ ինչ-որ ուրիշ միջոց, ինքը բացարձակապես դրան ձեռք չի տալիս եւ ուղակի հանում է յուղը, պետք է ուղակի մի հատիկը այսպես հանել, ինձ մոտ երկու հատ դուրս եկավ։ Եթե շատ լավ միջոց է, միանշանակ խորհուրդ եմ տալիս, ոչ թե որ ճիշտ ասեմ, բացարձակ ուշադրություն չէի դարձնում, հիմա փորձեմ շրջել կամերան։ Տեսնում եք երեխեք ջան, արդեն իսկ յուղոտ փայլ կա դեմքից, սա թղթիկն է, հարկավոր է ընդամենը այսպես դնել դեմքին։ Տեսեք ինչքան յուղը դուրս գալիս, ինչքան էլ տհաճ է, բայց ամեն դեպքում, ահա, ու տեսեք փայլը կորավ։ Նույն այս մասը տեսեք, լավ փայլում է։ Տերեցինք, ինքը հավաքեց, տեսեք, դարձավ լրիվ մատրի, սա այդ համեմատեք։ Մի խոսքով երեխեք, մի ընտիր ընտրություն, ովքեր յուղոտ մաշկ ունեն, հաստատ կհավանեն, այնպես որ ուշադրություն դարձրեք։ Հիմա կոտը ձեզ համար կնկարեմ, չգիտեմ կամերան ոնց շրջեմ, այսպես շրջեմ, դուք փորձեմ ձեզ համար կոդը նկարել, կոդը 08, երևում է 08 87, երևի թե այսքանը, շատ արագ մի շնչով կարելի ասել ներկայացեցի նաև երկրորդ մասը, քանի որ հիմա կսկսվի մեզ մոտ արդեն բուրո ժամանակահատվածը, կսկսեն խորհրդատունները գալ, գնալ եւ մի խոսքով լավ հասցրեցինք եւ շնորհակալություն, որ գիտեցիք, մաղթում եմ բոլորիդ հաճելի օր եւ հաճելի ու շահավետ գնումներ, եթե մեզ հետ եք, իսկ եթե դեռ մեզ հետ չեք, ապա միացեք եւ վայելեք հաճելի եւ շահավետ գնումների առավելությունները մեր սիրելի Paperlik ընկերության հետ։ Եթե չգիտեք ինչպես, վիդեոյի ներքևում կա համապատասխան հղում, որն անցնելով կարող եք լրացնել դաշտերը եւ ունենալ ձեր անձնական կաբինետը եւ գրանցումից անմիջապես հետո ես կզանգեմ ձեզ եւ մեծագույն սիրով կօգնեմ ձևակերպել ձեզ առաջին պատվերը եւ ի դեպ նրանք, ովքեր կգրանցեն մինչեւ ամսի 9-ը, ունեն նվեր 9000 դրամ իրենց հաշվին։ Այնպես որ շտապեք, շնորհակալ եմ, ցտեսություն։